4 տարին շատ քիչ ժամանակ է 2008 թվականի մարտի 1-ի ողբերգական դեպքերը մոռանալու համար։ Մինչդեռ հայոց պատմության բուհական դասագրքի մեջ բոլորովին այլ պատկերը արձանագրվել է տեղի ունեցած իշխանական մեկնաբանությունը։ Պիտի ձերմտախ մնային ներկայացնել։ Այդ հավես չլիներ այսինքն այդ մասը դեռ բավական է։ Ուղղակի ժամանակագրություն տալ, որ այսինչ օրը եղավ ընտրություն, այսինչ օրը եղան բախումներ եւ վերջ։ Եվ ոչ թե չճշտված բաներ։ Լեզվաբանն անթույլատրելի է համարում, որ հեղինակը, Երևանի պետական համալսարանի պատմական ֆակուլտետի դեկան Էդիկ Մինասյանը, իրեն իրավունք է վերապահել դեպքերը ներկայացնել իր աչքերով։ Եթե սուբյեկտիվ կարծիք է, ուրեմն պիտի այդ բանը չանցնի հաստատման որոշակի օղակները, ասենք կրթության և գիտության նախարարության երաշխավորությունը կամ վավերացումը։ Այստեղ որոշակի դիրքորոշման վկայություն է դառնում։ Գիտությունների դոկտոր Դավիթ Գասպարյանը ևս այն կարծիքին է, որ դասագրքում մարտի 1-ը տեղաթյուրված է ներկայացվել։ Չնշանակում անձնական անհատական մոտեցում վերագրել, դրանք կուսակցական անհատական, հիմա խորանանք թե ով է այդ հատվածը գրել, ինչ կուսակցության անդամ է եւ այլն եւ այլն։ Այսօրվա բանախոսները համոզիչ չեն համարում նաև դասագրքում տեղ գտած մարտի 1-ի 10 սպանությունների վերաբերյալ հատվածը։ Նրանք հիշեցնում են, որ դեպքերը հազարավորականատեսներ ունի, որոնց խաբել չի կարելի։ Սաթնիկ Հովսեփյան, IPF.